ընկանք սուք է ամենուր խոցվել է Հայաստանս վիշտ է ընդհանուր ներեքնես որ զոհվեցին ուրիշ ել չկար ներեքնես մայրեր սգավոր մայրեր կռիվեր մենք էլ ընկանք սուք է ամենուր խոցվել է Հայաստանս վիշտ է ընդհանուր ներեքնես որ զոհվեցին ուրիշ ել չկար ներեքնես մայրեր սգավոր մայրեր ինչու է այսքան խախտվել կարգը բնության որ հայրն է ջանել որդուն դնում գերեսման ինչու է այսքան դաժան դարձել աշխարհը անարդար աշխարհ անօրեն աշխարհ Իմ անուշ, իմ սիրասուն, իմ անգին մայրիկ Գիտեմ, որ չես հարմարվում այս դաժան վշտի Դաժաններ ուժերն էին խիստ անհավասար Ընկանք, որ հավեր ապրի Արցախ աշխարհ Իմ անուշ սիրասուն իմ անգին մայրիկ Գիտեմ, որ չես հարմարվում այս դաժան վշտի Դաժաներ ուժերն էին խիստ անհավասար Ընկանք, որ հավեր ապրի Արցախ աշխարհ Ինչու է այսքան խախտվել կարգը բնության որ հայրն է ջահել որդու դնում գերեզման ինչու է այսքան դաժան դարձել աշխարհը անարդար աշխարհ անօրեն աշխարհ ինչու է այսքան խախտվել կարգը բնության որ հայրն է ջահել որդուն դնում գերեզման ինչու է այսքան դաժան Կարմրում էր սև այգին արյամ այգեպանների Կորսել որդիս մեջներ պահապանների Գար խոստաց ամատաղի գրվից հետո կատաղի Որ ուղարկեմ մատաղից զինվոր իմ տղից Հեշտ պահերին այդ կռվի դիրք է հաց տարա Բայց որդիս գարեգեն արա Հեշտ պահերին այդ կռվի դիրք է հաց տարա Բայց որդիս ախեն
շնորհավորություն։ 44 օրյա պատերազմում զոհված հայորդիների հիշատակին։ Մենք երիտասարդներս պետք է դառնանք մեր հերոս տղաների արժանի փոխարինողները, այն գիտակցությամբ, որ մեզ են ապավինում հայրենիքն ու ժողովուրդը, որոնց հուսահատ անելու իրավունք չունենք։ Հայկական բանակում ծառայելը ոչ միայն պարտք է, այլ նաև կոչում։ Բանակը նվիրյալների համար է, ովքեր գիտակցում ու գնահատում են հայրենիքի անվտանգությունն ու խաղաղության արժեքը։ Բրացկամարտի հուշամրցաշարը դարձել է ավանդական եւ արդեն 5 տարի է Եղեգնաձորը հյուրընկալում է Հայաստանի Հանրապետության 6 մարզերից ավելի քան 140 մասնակիցներ։ Բրացկամարտի հուշամրցաշարը նպատակ ունի համախմբելու երիտասարդ մարզիկներին, խթանելու առողջ ապրելակերպը եւ բրցկամարտի զարգացումը ինչպես մեր մարզում, այնպես էլ մարզից դուրս։ Իսկ հիմա ձեր ծափերի ներքո եկեք ողջունենք եւ այստեղ հրավիրենք մեր մարզիկներին եւ հյուրերին։ Վայոց ձորի մարզ, քաղաք Եղեգնաձոր, Վայոց ձորի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ ավագ մարզիչ Կարեն Մարտիրոսյան։ Արենիի համայնք, Գլաձորի համայնք, Մանիշկայի համայնք, Ելագիսի համայնք, քաղաք Ջերմուկ, մարզիչ Արման Թադևոսյան, քաղաք Վայք, մարզիչ Վայոց ձորի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Սարիկ Շահինյան, Սյունեքի մարզ, քաղաք Սիսյան, մարզիչ Էդգար Սարգսյան, քաղաք Կապան, մարզիչ Ռազմիկ Աբելյան, Ես կխնդրեմ, որ ավելի բարձր ծափահարեք ու ողջունեք։ Արարատի մարզ, քաղաք Արարատ, մարզիչ Գևորգ Չանբոյան, Արմավիրի մարզ, քաղաք Էջմիածին, մարզիչ Արտաշես Շաթոյան, Եղարգունիքի մարզ, քաղաք Մարտունի, մարզիչ ֆեդերացիայի նախագահ Գևորգ Սարգսյան, քաղաք Մարտունի, հանրապետական կարգի մրցավար Մանուշակ Դավության, քաղաք Մարտունի, մարզիչ Գագիկ Սարգսյան, քաղաք Գավառ, մարզիչ Մարատ Կարոյան, Կարմիր գյուղ, մարզիչ Մարատ Կարոյան, Գյուղ Նորաբուս, մարզիչ Ժորա Խաչատրյան, Կոտայքի մարզ, Նոր Հաճն, մարզիչ Գագիկ Կիրակոսյան, Լոռու մարզ, Գյուղ Կուրցան, մարզիչ Արմենակ Առաքելյան,
Սուրբ Եղեսեանուկը, Եղեսեատը Սուրբ Եղեսին կամք որպես երկինը սերևի, սասմեր անապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեր, որպես եմ մենք թողուքներս պատախանած, և մի տանիրս մեզ ի փորձություն ախրգյաց մեզ իչարեն, զիքոյ արքայություն, և զորություն և փառք հավիդյանց ամեն, պահպանիչ, և ուսավադացրոց Քրիստոս Աստված պայա, պահպան է որդի ամենայն մարզիկս, և ժողովուրդս քո, և ուսուցիչս, ընդհանրյավ սուրբ և պատվական, խաչի ու թողի խաղաղության, փրկյա, ազատյա երևելի և աներևույթ թշնամյաց, արժանավորյա գոհությամբ խաղաղորել, ես ընդհողնից ընդհողնից ամեն, օրդնյալ լինեք, և Տեր Հիսուս Քրիստոս, Եղեսին ձեզ ընդամենեսյանս ամեն, նստեք խնդրեմ, շատ ուրախ ենք տեսնելու ձեզ սիրելիներ, մեր ողջիկ մարզիչներ, որովհետև մենք հիմա այստեղ ենք, ներկա ենք մեր եղբայրների, մեր նահատակված եղբայրների շնորհիվ և նրանց հիշատակը տարբեր ձևերով պահպանում ենք մեր հոգուստներս, մեր մտադիպարիցներս և այդ ձևերից մեկը նաև այս հրաշալի սպորտային հավաքն է։ Շատ կարևոր է, որ մենք ունենանք առողջ սերունդ, զորացած և հոգեպես, և մտավոր իր կարողություններով և նաև ֆիզիկապես, որպեսզի կարողանանք մեր եղբայրների վրեժը առնել, որպեսզի մենք կարողանանք մեր ազգային, մեր ազգի դեմ ծառացած խնդիրները լուծել։ Եվ ահա դուք եք, սիրելի երեխաներ, սիրելի բալիկներ, մեր ապագան, մեր Վարդան Մամիկոնյանները, մեր Անդրանիկ Զորավարները, մեր Գարեգին նշտեղները, մեր մյուս եղբայրները, որոնց հիշատակի համար հավաքվել ենք այստեղ։ Եվ դուք պարտավորություն ունեք, և առաջին ձեր պարտավորությունը այսօրվա ձեր հաղթանակներն են սպորտային կյանքում, բայց եղբայրական հաղթանակներ են սրանք։ Իրար մեկը մեկին սիրելով, ոչ թե ատելության նստելով։ Այս հաղթանակները պետք է աճի ձեր մեջ, ավելի հզորանաք, զորանաք, և արդեն մեծ արենաներում մեկ տեսնենք ձեր հաղթանակները ու հպարտանանք ձեզանով։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ մարզիչներին, ձեր ծնողներին և այս հրաշալի միջոցառումը կազմակերպողներին և մեր ժողովրդին, թող Սուրբ Հոգու մխիթարություն տա մեր զոհված, մեր սիրելի եղբայրներին, մեր ծնողներին, որպեսզի կարողանան նրանց համար ևս աղոթել մեր հոգով, սրտով և մտքով։ Թող Հիսուս Քրիստոսի շնորհը, սերը, խաղաղությունը և զորությունը լինի ձեր բոլորի վրա, հավիտյանս ամեն։ Զորի թեմի փոխորոշնորդ Զորե Վարդապետ Գավախյանին։ Դավիթ Սարգսյանին, համեցեք պարոն։ Արտերուներ, այսօր սիրելի մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ, պարոն Արեգ Գրիգորյանը ցավոք նա չկարողացավ ներկայանալ աշխատանքի միջոցով այսօր քաղաքում ես թույլտվությամբ կփոխանցեմ իր դեպքում խոսքը։
Ում եմ բոլորի Վարդան Վարդանյանի անվան լուսամուտաշարում, որը 2016 թվականից ի վեր կազմակերպվում է ԻՊԱՏ-ի Արցախում զոհված Վարդան Վարդանյանի։ Եվ այս տարի նաև մի հիշատակ 44-օրյա պատերազմին արարված մեր բոլոր հայրենիքները։ Այսօր մենք մեր հարգանքն ենք ավազքում նրանց քաջագործությունների, հայրենասիրության և անկոտրում ողորմի համար։ Իսկ մեր մասնակիցները իրենց պատրաստակամությամբ լավագույնս վերահաստատում են, որ հանդիսանում են քաջ եղբայրների և հայերի արժանի հետնորդներ։ Անկախ ապրելու և մեր ապագայի համար, և որը ունի մեկ կարևորագույն նպատակ, մեր երիտասարդների մեջ սերմանել հայրենասիրության զգացում, հպարտություն հայ ազգի և հայրենիքի նկատմամբ։ Մենք պարտավոր ենք շարունակել այն գործը նրանց պատմությունները։ Թող բոլորը ջերմությամբ և հպարտությամբ հիշեն հայ զինվորի յուրաքանչյուր հերոսական արարք և խոնարհվեն նրանց առջև, ում անունները հավերժ կմնան մեր սրտերում։ Եվ թող յուրաքանչյուրս իր գործունեությամբ և նվիրումով թեկուզ փոքր, բայց անփոխարինելի քայլ ունենանք հզոր Հայաստան ստեղծելու ճանապարհին։ Մաղթում եմ հաջողություն բոլոր մասնակիցներին և թող հաղթի լավագույնը։ Շուտի ընթացքում մրցակցի հետ պայքարի ընթացքում իր համար ձեռք բերի որոշակի հմտություններ և փորձի ավելացում դառնա ավելի ուժեղ, դա նույնպես կարելի է համարել հաղթանակ։ Հետևաբար բոլորիդ մաղթում եմ հաղթանակ և ցանկանում եմ, որ այս մրցույթի արդյունքում յուրաքանչյուրը գիտակցի իր թույլ և ուժեղ կողմերը և մրցույթից հետո քրտնաջան աշխատանք կատարի այդ բոլոր թերացումները և թույլ կողմերը վերացնելու համար, որպեսզի դառնանք էլ ավելի ուժեղ և փորձառու։ Հաջողություն եմ մաղթում։ Այժմ ողջունի համար ձայնը տրամադրում ենք Քաղաք Մարտունի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Գևորգ Սարգսյանին։ Ողջունում եմ ձեզ հարգելի եղեգնաձորություններ, մեր մասնակից թիմերի մարզիչներ, մարզիկներին։ Ուրեմն ուզում եմ շնորհակալությունս հայտնել Վայոց-Ձորի բռնցքամարտի ֆեդերացիային, հանձինս Կարեն Մարտիրոսյանին, ֆեդերացիայի փոխնախագահ, որ միշտ այսպիսի գեղեցիկ եւ լավ միջոցառումներ է կազմակերպում, բռնցքամարտի միջոցառումներ է կազմակերպում, որպեսզի մեր մարզիկները ունենան փորձ հետագայում Հայաստանի և միջազգային առաջնություններում կարողանանք մեր երկիրը ներկայացնել։ Արդեն 4-5 տարի է, որ այսպիսի մրցաշարեր են անցկացում Եղեգնաձոր քաղաքում, որը իր նմանատիպը չունի Հայաստանի Հանրապետությունում, այսպիսի բացօթյաց գեղեցիկ միջավայրում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Մարտիրոսյան, և մեր մարզիկներին ցանկանում եմ անվնաս մենամարտեր, շնորհակալություն։ Եղեգնաձոր համայնքի ծափահարենք։ Իմ զինվորի է, դու խոստացել ես, հաստատ պիտի գաս։ Սիրի հանդիսատես, Դեգուզ մի քիչ ուղղակի ուշ, խնդրում եմ, բայց գիտեմ, եկեք ծափերով ձում է ողջունեմ։ ուզում եմ, որ գաս քո համազգեստով, ուզում եմ, որ գաս պատվով, հարգանքով, ուզում եմ, որ գաս շքանշանով, ուզում եմ, որ գաս հպարտ հայացքով, ուզում եմ, երբ գաս քո գիրկը բասեմ, զինվոր եղբայրս, տուն եկավ ասեմ։ Վերջին խոսքը իմ զինվոր բալի, որ ասում է մանջան լավ են, մանակ մի տխտի, հաղթելու է, դու գալու է, դու հպարտ եղի, մանջան գնան, ինձ սպասում է, զինվոր եղբայրն
լսում եմ սովոր և պատմում Հավքեր ինձ է ձեզ է տարել լուր դեպի հիրեքի Գամ ու գրկեմ կարոտներն են անուշին բալից Հավքեր ինձ է ձեզ է տարել լուր դեպի հիրեքի Գամ ու գրկեմ կարոտներն են զինվորին բալից Ստանում եմ եթե դառնա հավքեր ինձ տարել Եթե դառնա իմ ուտումը Ստանում եմ եթե դառնա Շնորհիվ խնդրում եմ ձեզ, նրանց շնորհիվ է, որ մենք կարողանում ենք գոյատել և շնչել այս սուրբ հողը, որ մենք կանգնած ենք այս հողի վրա, նրանց շնորհիվ է անգնել մեր սուրբ հողը։ Ծափահարի բարձր, մոլորություն եմ խնդրում, որ շատ են։ Գրազորի համար Վերջին խոսքս միայն կասեմ, որ դու հայթել ես Ամեն մեկը մի տանջորա հերոսներ ասվի Զգանում է սեվերի Ամեն մեկը մի տանջորա հերոսներ ասվի Պիտի նորից խնդրեմ, խրոխտ ծափահարենք մեր զոհվածներին, նրանք, այո, խնդրում եմ կանգնեք և ծափահարեք, որովհետև նրանք մեզ համար են պայքարել, մեր հողի, պատրաստել եմ ձեզ բոլորի համար։ Սինվորներ ամբար
կգնանք բոլոր Հովս տարերի քաչ մարդիկների ոգով Կամանաս հավետ կանգուն Արցախ դու իմ տուն Երգը իմ սրտի մարս աղոտքի ձայնով Համբարձվեց հոգիդ վիրավոր Գնաս բարով հայս իմ Դու ցուրտ օրեր Դժվար պահեր Եկան ու անցան Լացի հետ մանկան Ուշոված մի բան Հերվում երավուն Մարդիկները քաչ Դուն էի դագում Հովս արերի քաչ մարդիկների ոգով Կամանաս հավետ կանգուն Արցախ
Արմեն Մուշեղ Ներսիսյան, ֆոտոստուդիայի Նորեն Գարիկ Դավթյան, մեր շատ մեծ շնորհակալությունը Նոնա Ամինասյանին, Ագարագաձորի վարչական ղեկավար Անդրանիկ Գարստյան, Մարտունի ֆեդերացիայի նախագահ Գևորգ Սարգսյան, Վայքի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Սարիկ Շահինյան, Գլաձոր համայնքից Վահագ Մարտիրոսյան, Վայք քաղաքի Անուրջներ պարային համույթի և նրա գերաստական ղեկավար Լիլիթ Քոչարյանի և Երեգնաձորի մշակույթի տան դհոլների խումբ ղեկավար Անդրանիկ Հարությունյան։ Խնդրում եմ ծափահարենք, շնորհակալություն, իսկ հիմա խոսքը տրամադրում եմ Կարեն Մարտիրոսյանին։ Ծնողներ, հարազատներ, ընկերներ, մարզիչներ, շնորհավորում եմ մեր հայ զինվորների, Խաչարի մարտիկների կատարած սխրանքները, նրանք անմահացան չհասկանալով, կամ չիմանալով, որ հայրենիքը չի պարտում, իմանալով չեն պարտվել, նրանք չեն իմացել այդ մասին, նրանք երբ որ ընկան, հայրենիքը դեռ հաղթանակած է։ Բոլոր հաղթանակները, բոլոր պարտությունները ունեն նոր հաղթանակների սկիզբ, սիրելիներս։ Այն տղաները, որոնք զոհվեցին 44-ամյա պատերազմում, նրանց 90%-ը իմ ընկերներն են, իմ հարազատները։ Մի մասին ես դաս եմ տվել, պարապել եմ, մի մասին ծնողները, ինձ հետ ընկերները, մի մաս իմ արյունակիցներն են։ Ես ձեզ հավատացնում եմ, այս փոքրիկները, որոնք մարզվում են տարբեր սպորտաձևերով, պատերազմից հետո նրանք ուրիշ կերպ են մարզվում, նրանք ուրիշ կերպ են վերաբերվում այդ ամենին, հավատացած եղեք, նրանք բոլորը ձեր կողքին են լինելու, ոչ ոք ձեզ չի մոռանալու, նրանց չի մոռանալու, նրանք բոլորը մեր ընկերներն են, նրանք բոլորը մեր ընտանիքի անդամներն են, իմ հարազատներից գյուղից 5-ն էլ զոհվել են, 5 անգամ, բայց նրանցից ոչ մեկին ես չեմ տարբերում, իմ հարազատներից կոնկրետ, իմ աշակերտներից զոհվել են, ոչ մեկի աշակերտներին չեմ տարբերում, այն մարդկանցից, որոնք հիմն են եղել, նրանք ովքեր կան, փառք ու պատիվ, մենք պիտի ամուր լինենք մեր ոտքերի վրա, մենք պիտի կարողանանք երկար ճանապարհ անցնել, հիշեք, հաղթանակը դժվար է պահել, իսկ հաղթանակի հասնելը հեշտ է, որտեղ հաղթողը միշտ հպարտ է լինում, չի պատրաստվում հաջորդ հաղթանակին, թերագնահատում է իր մրցակցին, իսկ պարտվողը օր ու գիշեր չի քնում, պատրաստվում է նոր պատերազմին։ Սիրելիներս, ես կխնդրեմ հիմա, հարգելի ծնողներ, պարոն փոխմարզվեր, հյուրեր, մենք պիտի ծաղիկներ դնենք մեր մշակույթին, այն մարզիկները, ովքեր որ իրենց մենամարտերը ավարտել են, մենք առավոտից ենք սկսել մեր մենամարտերը, որպեսզի կարողանանք ժամանակի մեջ տեղավորվել։ Նրանք, ովքեր մենամարտել են մեր ծնողների, մեր հյուրերի հետ, քայլերթով, գնանք ծաղիկ խոնարհենք մեր նահատակների հիշատակին, քանի որ թող ներեն մեզ ծնողները, որ մենք չենք կարող ամեն գյուղ ու տուն մտնել այս պահի դրությամբ, քանի որ ժամանակը չի թույլ տալիս, բայց հավատացած եղեք, որ այստեղ բոլոր մարզիչներն ու մարզիկները կուզենային այցելել այդ ընտանիքներին։ Քայլենք, գնանք ծաղիկներ դնենք, մեր խոնարհումը հայտնենք, նրանից հետո վերադառնանք արդեն տղաների միջոցառումը մենամարտերը, մի քանի մենամարտ ձեզ համար պատրաստած, տեսնեք և այդուհետ միջոցառումը կանոնենք ավարտված։ Խնդրում եմ նրանք, ովքեր որ ծաղիկներ պիտի ստանան ծնողները, մոտիկանում են ձեզ այդտեղ ծաղիկները գտան, բոլորս իրար հետ քայլելով սիրում առաջանանք մեր մշակույթին։
Դու տվեցիր քո թան կյանքը ապրելուց դիմաց Նայում եմ մորդ աչքերի անկյանք են ուտած Էլ ոնց դիմանա իմ սիրտը էլ ոնց ապրեմ ես Մայրդ նկարի թե խոսում խելագարի պես Հավերժի ճամփորդ ես դու դատել Ժպիտը դեմքի տան